Ինչպես բոլոր երեխաները, այնպես էլ ես շատ եմ սիրում նոր տարին։ Ամենից շատ սիրում եմ, երբ զարդարում ենք Երևանի տունը։ Ես շատ եմ սիրում մեր հավաքածուն։ Ինձ համար շատ յուրահատուկ է այս հավաքածուն։ Այստեղ իսկապես նշում է նոր տարին եղջերուները Ձմեր պապիկի հետ, Ձմեր պապիկի կարգը, պարկը լի նվերներով։ Մեր տոնածառի խաղալիքներից ինձ համար առանձնանում են այս մի քանիսը, որովհետև սրանք խորհրդանշում են Սուրբ Ծնունդը, օրինակ սա Մարիամ Աստվածածին է, սա երեխա Հիսուսը և այլն։ Ես այս տարի նվեր ստացա դպրոցում իմ անունով տոնածառի խաղալիք և հիմա այն կկախեմ։ Բոլորիդ գալիք նոր տարին և Սուրբ Ծնունդը։